Դիրոկա ռոժե, 23 նիսանը։ 23 նիսանը ռեխստնա յուեն վեկրոժա ինգլիզի ու իսպանի այան գրիե։ Ռեխստնա յունեսկո 23 նիսանը վեկրոժա կտեվա այան գրիե։ Սալը 1348 67-72 սալ պեջտա պաչե անգլիայի Էդուարդ Սսե, խալատա մերխաս է բրիտանյայի չեկրիե։ Սալը 1977 սեցնեզդեն սալ պեջտա Ջեք Լոնդոն նվիսկար ու ռոժնամեվան է Ամերիկի, դես պեկրիե ռևիտյախա դորա դնե։ Հայշտեպեն սալ պեջտա Սալը 1975 դեվլատա Պոլշայի դեստուրան նու հատյա կաբուլ կրեն։ Սալը 1941 հավտնեհը սալ պեջտա Նորոդոմ Սիանուկ բույե պաչե կամբոջը։ Սալը 1948 հավտդու սալ պեջտա շերնավբերը ջհուդա ու արաբա դեսպե բույե։ Պեքիժանի ջհուդ դխաստն ժը պալեստին է բաշտեպն ու դեվլատախը ավակն։ 23 նիսանը Սալը 1564 456 սալ պեջտա ժդայեկ բույե Ուլյամ Շեքսպիր, հերբեստվան է անգլիչան։ Սալը 1800-ի սետնոտ սալ պեջտա ժդայեկ բույե Վլադիմիր Ժեմչուժնիկով, հերբեստվան է ուրս։ Սետչեստը սալ պեջտա Սալը 1858 ժդայեկ բույե Մաքս Պլանկ, ֆիզիկոս է Ալմանի։ Սալը 1918 սեդու սալ պեջտա ժդայեկ բույե Մորիս Դրյոն, նվիսկար է Ֆրանցուս։ Սալը 1916 84 սալ պեջտա 23 նիսանը ժդայեկ բույե Ռոյ Օրբինսոն, դենգբեջ է Ամերիկի։ Սալը 1942 78 սալ պեջտա ժդայեկ բույե Կեն Աուլետա, նվիսկար ու ռոժնամեվան է Ամերիկի։ Սալը 1954 66 սալ պեջտա ժդայեկ բույե Նիգարքեշե Այան, Վլադիմիր Ակուլով։ Սալը 1947 77 սալ պեջտա Չյե բերամախադե Էդուարդ Գուբեր, հելբեստվան ու թերջման է ուրս։ Սալը 1915 սետպենչ սալ պեջտա Չյե բերամախադե Ռուպերտ Բրուկ, հելբեստվան է անգլիչան։ Սալը 1940 78 սալ պեջտա Չյե բերամախադե Պյոտր Լազարև, ֆիզիկոս է ուրս։ Սալը 1984 36 սալ պեջտա Չյե բերամախադե Վիկտոր Մոնյուկով, ակտյոր ու դերենար է Այան։ Սալը 2010 դհե սալ պեջտա 23 նիսանը Չյե բերամախադե ֆիզիկոս է ուրս, Բորիս Լիտվինով։